Իր ժամանակներում մարդկանց բնակարանների կտուրները կարծես թամբեր լինեին, որոնց վրա կարող էին բարձրանալ, խաղալ եւ տան երթիկից ներս նայել։ Այս ամենը մնացել է շատերի հիշողությունների մեջ։ Սակայն այսօր երթիկով տներ կարելի է տեսնել հազվադեպ, քանի որ տարիների ընթացքում այս ամենը ենթարկվել է փլուզման։ Զարմանք ապրեցինք տեսնելով փոքր գյուղի ամեն քայլափոխին երթիկով տները։ Այստեղ այդ տները չեն օգտագործվում որպես բնակարան, սակայն ծառայում են որպես անասնագոմ։ Ոչ լույս կար, ոչ հեռուստատեսություն կար, ոչ մի գազ կար, ոչինչ չկար։ Պայմանների փոփոխությունը կա, չնայած, բայց թե էլի սпасվում էլի օրելի շատ էլ ներ, ավելի լավ չէ օրելի էլի, չնայած փոփոխությունները կան։ Տները արդեն վերակառուցվել են, գազը եկել է, լույսը կա, միշտ էլ շատ գոհենք։ Դպրոցները արդեն աշխատում են իրենց բանով։ Այն ժամանակ սենյաներում իսկ կար մեր բանը, երթիկ ենք, երթիկը բացել, այդտեղ 5-6-7 հոգի ընտանիքները տարբեր էլ ենպես կլիր, որ օրինակ մեկը ես եկել եմ, մինչև 11 շունչ եղել ենք, էլի։ Մի ընտանիքի մեջ են ժամանակ պարշել, այդպես էր, հիմա արդեն տները շինեցին, սենյակներն առանձնացավ, մարդիկ իրենց առանձնասենյակներն ունին, փարքաստություն լավ են, բայց առաջվա կյանքը կարել է համեմատել հիմիկա հետ, չնայած էլի շատ կսպասենք։ Հինը գոմերի համար են, մարդիկ գոմ ունին, խովե, ոչխարե, խոզե, ամեն ինչի ոչխարե, դրանք երբեք չեն քանդե, մենք էլ ունենք դա հինտունը, որ չեն քանդե, այդեղ կովերը, այդտեղ են հավես, բան, ամեն ինչ, ասենք շենքը, հա, Գլորի կա գյուղատնտեսությունը ստեղ կա էլի, այդ կողմին անաստաբայություն ավելի շատ է, քան գյուղատնտեսությունը։ Հիմա արդեն ժողովուրդը փոխվել են, արդեն կարտոֆիլի փոկացի քեշ կարտոֆիլ չէին ցանը, հիմա արդեն հանդե կարտոֆիլ կա, ցանում են, ապրելու միջոց գտնում են էլի։ Տանջանքով գտնում են, դա էլ ասեմ, էլ առավոտից մինչև վերջ տանջում են ժողովուրդը։ Ինչ են ինչ են կար առաջ կար այստից 30 տարի առաջ սովետի օրով կար կարի գործարան կար կարին ենեմ էլի գոնե մի 10 հոգի զբաղված էին դրանով այդ էդիկ բայց հիմի չկա այդպես ինչի դները նստին հարսները երբ որ կնան ուրիշ գործեր են մենակ վազեն խմին ժողվեն դերեն ու խմիով զբաղին հույս ունինք որ դեպի լավը գնանք էլի դա է հույս ունինք որ լավը գնանք տեսնում ես արդեն դները ձևափոխել են, գազը բերել են մարդիկ, բաղնիկներն ունին իրենց համար, արդեն լավ է, այն ժամանակ ասենք աշխատանքի տեղ չունի։ Ապրես, այսօր հարցս ինձ սա, աշխատանքի տեղ մի բանը բացվի, որ այսօր ես նայեմ լիճը, մեր լիճը, ոչինչի օգուտ չի տվել, դի լիճը ինչ կարելի է, ցեքուս շրջանն է, թե ով է, ես չգիտեմ ով է, թե ինչ կան կարելի այդտեղ շենքերը շինել, հետո օգտվել այդ լճի բարիքից, գեղեցիկ, ես ներքևն էի, տղաս ներքևն էր, ես իրանց մոտ էի քնում, վերև եմ գալու, ես բավականություն ես գում այդ լճով, բայց այդ լիճը չի դեմ ում օգուտ կուտա։ Արաշվա ձուկը որ նոր եկել ենք էստիս 20-30-40 տարի առաջ այսքան ձուկ էր եղել թողնում էին բարձուկը բռնեն, համ գեղացիք էին օգտվում, համ է պետությունը։ Հիմա այդպես չէ, թողել են այդպես, ոչ ձուկ կա արդեն, ոչ բան, ամեն ինչ ուզեցել են, օգտվել են։ Նախկինում երթիկացած տներ հայկական բնակավայրերի հիմնական շինություններն են եղել։ Փողացած տների հիմնական մասը կազմել են 4 պատը, մեջտեղում թաղված թոնիրը, փայտից պատրաստված թախտերը եւ կտուրին բացված անցք, որտեղից էլ դուրս է գալիս թոնրի ծուխը։ Նախկինում այսպես են ապրել մեր պապերը։ Հիմնական սնունդը եղել է տաքլավաշը, տնական պանիրն ու յուղը։ Սուղ պայմաններում, սակայն, երջանիկ կյանքով են ապրել մարդիկ։ Այսօր գեղեցիկ և նորաշեն են տները, ստեղծված բոլոր անհրաժեշտ պայմաններով։ Սակայն դրանց կողքին շատացել են հոգսերն ու հիմնախնդիրները։ Իսկ անցյալի երջանիկ կյանքից մնացել է միայն մի քանի երթիկով տներ, որպես հնի հաճելի հիշողություն։ Հնարավոր է որոշ ժամանակ անց այս տներն ամբողջությամբ քանդվեն և հավասարվեն հողին։ Այդ ժամանակ էլ կվերանա այն նմուշը, որը հանդիսանում էր կապող կամուրջ հայերի անցյալի և ապագայի միջև։